Պարոն Չարլաբյան, դուք վերջերս հրապարակել էիք ծրագրային մի հոդված Հայաստանի առաքելությունը հարաբուփող աշխարհում։ Հոդվածն իհարկե հետաքրքիր էր, իհարկե մտորելու և քննարկման բազմաթիվ թեզեր էր առաջ քաշում, կարևոր գաղափարներ, բայց ես ում հետ խոսում էի այդ հոդվածի շուրջ, նրանք առաջ էին քաշում մի հարց, թե որքանով է տեղին այս պահին այդպիսի ծրագրային քննարկումներ ծավալել, երբ կա էքզիստենցիալ ռիսկեր, երբ կա աղետի ամենօրյա ռեալ վտանգ, որքանով է ճիշտ հիմա խոսել Հայաստանի երկարաժամկետ բովանդակության մասին։ Ինձ մոտ էլ իհարկե սկզբնական փուլում ծագում էր այդ հարցը, մինչև այն պահը իհարկե երբ վերջում տեսա, որ դուք ինքներդ նույն հարցադրումն եք արել։ Դա իհարկե փոխեց ամբողջ հոդվածի ակտուալությունը, և ես ուզում եմ այսօր այդ հարցը տալ ձեզ, քանի որ դուք ինքներդ էիք տալիս, ունենալով այսպիսի լարված միջավայր և երկրի ներսում, և երկրի շուրջ, արդյոք հիմա ժամանակն է և տեղին է խոսել միջնաժամկետ, էլ չեմ ասում երկարաժամկետ Հայաստանի բովանդակության մասին։ Եվ ընդհանրապես ասած, ցանկացած բարդ համակարգ և նրա ղեկավարությունը, առաջնորդությունը միշտ պետք է մտածի առնվազն 3 հորիզոններին. Կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ, նույնիսկ ընդհանուր մինչև գերերկարաժամկետ հորիզոններին։ Ինչու է դա շատ կարևոր, որովհետև եթե մենք երկարաժամկետ հորիզոններ չենք մտածում, մենք էլ կարճաժամկետ մտածողության ամաստության պատանում ենք և ունենք, հա, և մեր ամբողջ կյանքը աղետից աղետա տեղին ունենք, ինչի, որովհետև մենք չենք կարողանում ձևավորել ռազմավարական կարողություններ։ Հոդվածը, որ ես գրել եմ, իրականում միջնաժամկետից երկարաժամկետ հեռանկարում էր, այսինքն 10-ից 20 տարվա հեռանկարում էր, նույնիսկ գերերկարաժամկետ չի լինի։ Եվ այդպիսի մտածողությունն է, որ մեզ հնարավորություն է տալիս այդպիսի կարողություն ստացել, ես օրինակի վրա բերեմ։ Այդ հոդվածի օրինակ կարևոր պնդումներից մեկն այն էր, որ Հայաստանը պետք է դառնա տարածաշրջանում բարձր տեխնոլոգիական ռազմամարտության կենտրոն։ Եվ դա իրատեսական, ինչի որ մենք ունենք ռազմական սպառնալիք և անընդհատ ռազմական գործողությունների վտանգ, ռազմական գործողությունների դիմագրավող բանակ, որը տեխնոլոգիաների պահանջարկ է ստեղծում, շատ ինտենսիվ։ Կնոյք այդ ձևի տեխնոլոգիաների պահանջարկ չկա Սլովենիայում կամ ենթադրենք Ուրուգվայում, որտեղ իրենք ռազմական գործողությունից չեն բախվում։ Դու անընդհատ բախվում ես, կա սուր պահանջարկ, և այդ պահանջարկը ինքնին ստեղծում է առաջարկ, նա ձգում է առաջարկ։ Մյուս կողմից մենք ունենք երկրորդ կոմպոնենտը, բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն, որը մինչև վերջերս եղել է հիմնականում քաղաքացիական լուծումներ տրամադրող, բայց նա սկսում է աստիճանաբար ոնց որ դեմքով շոշվել դեպի նաև ռազմական ոլորտը և սկսում է լուծումներ տալ, և երրորդ կոմպոնենտը ֆինանսները։ Հայկական աշխարհում բավական մեծ ֆինանսական կարողություն կա, բայց նա երբևիցե չի դիտարկել այդ ֆինանսական կարողությունը այդ խնդիրների լուծման ուղղելու, բայց հիմա նա էր սկսում շոշվել և ներդրումներ կատարել, և ես ինքս անձամբ վերաբերում եմ այդ խնդրի կիզակետում, ես տեսնում եմ, թե ինչպես մի բան, որը դեռևս 2 տարի առաջ անհնար էր պատկերացնել, հիմա սկսում է իրականություն դարձնել։ Եվ ես հիմա պրոյեկտներ դա առաջ ասում, եթե մի բան անհնար էր 2 տարի առաջ, բայց հնարավորը հիմա, ապա ցած 2, 5, 10, 20 տարիներ հետո շատ ավելի մեծ բան է հնարավոր, առավելևս որ աշխարհում դրա օրինակներ ունենք։ Հետաքրքիր օրինակ կա Իսրայելի օրինակ։ Այսօր Իսրայելը, որը ընդամենը 9 միլիոն բնակչության պետություն է, որը մոտ 9 միլիոն 2 հարավներ են, ընդամենը 7 միլիոն են հեռաներ, Իսրայելը աշխարհի 5 խոշորագույն արտանոթներից մեկն է սպառազինությունների։ Եվ այդպիսի նա դարձել է վերջին մի քանի տարիների ընթացքում, որտեղ անընդհատ վերընթացով աճել է արտահանումը, այնտեղ Իսրայելը հիմնականում արտանոթում է ևս բարձր տեխնոլոգիական սարքավորում, որոնց մասին մենք անընդհատ լսում ենք, չէ՞, հարոտների, սպայքերի, բաների, ցավոք մեր դեմ է դա օգտագործում։ Բայց օբյեկտիվ իրականության հետ վերադառնա, իա հասել է դեռ։ Իսկ հասել է, որտեղ է երկարաժամկետ տեսլականն ունեցել, նա հասկացել է, որ այն պայմաններում, երբ որ ինքնա, որ ինքնա գործում, նա պետք է ունենա առաջին հերթին սեփական կարիքները բավարարելու համար։ Բայց եթե նա կարողանում է սեփական կարիքները բավարարել և լավ բավարարել, այդ նույն կարողությունը, այդ նույն տեխնոլոգիան դառնա պահանջարկված ուրիշ երկրների համար, Աֆրիկայի համար, Մերձավոր Արևելքի համար, Հնդկաստանի համար, մեր ցավոք թշնամի Ադրբեջանի համար և այլն։ Եվ նա հետևողական գնացել այդ ճանապարհով, մինչև ասել է այն կետին, երբ որ Իսրայելը հելմյակ մտածեք Ռուսաստանից ավելի շատ սպառազինություն է արտահանել 2022 թվականին, առաջին անգամ։ Ռուսաստանը միշտ երկրորդ տեղում է, հիմա իրար հետ եկել հավասարվել է։ Եվ դա անպատկերացնելի է, չէ՞, մասշտաբները բաղ եւ այլն, անպատկերացնելի է, որ Ռուսաստանը մետաղ արտահանում,
անկեր ինքնաթիռներ բանից սկսել հիմնական բարձր տեխնոլոգիական սարքով։ Հիմա ես ասում եմ, իսկ ինչու մենք չենք կարող։ Ինչու մենք չենք կարող այսօր կենտրոնանալ մեր կարիքների վրա եւ սկսենք մեր կարիքները բավարարել, իսկ վաղը դառնանք դրա արտահանողը։ Եվ այդտեղ կարևորը նաեւ որպեսզի կտրվենք այդ ուտոպիական պատկերացումից, ոչ թե դրա կարևոր նախադրյալ կա։ Եթե նախկինում մենք միշտ սպառազինությունը գնել ենք ռուսաստանի դաշնությունից հիմնականում, այսօր ռուսաստանի դաշնությունը չի վաճառում սպառազինությունը, որ նախ չունի, ֆիզիկապես չունի դասական կարիքներն հազիվ բավարարում։ Երկրորդը տեսնում ենք, որ նաև խնդիրն է գործում, օրինակ քաղաքական դաշտում։ Իմաստով լավ, եթե դա ամեն ինչը կարիք է, բախումը սկսենք լսնել։ Այդ իմաստով այն խնդիրը, որ մենք լուծելու ենք ոչ միայն երկարաժամկետ հարակում, այլ նույնիսկ կարճաժամկետ որոշակի խնդիրների լուծելու։ Այսինքն, եթե երկու տարածքում կան ընկերություններ, որոնք պատրաստ են այսօր ATS-ներ արտադրել, պատակարարել բանակին, դա արդեն սկսել է գործընթացը, ապա դա խնդիրը լուծվում է այսօր, որովհետև ցանկացած երկարաժամկետ գործընթաց նաև ունի միջանկյալ փուլեր։ Ներառա նաև կարճաժամկետ, կան կանաչպես կախված, կոչված ցածր կախված մրգեր, low-hanging fruit, չէ՞, որը պետք է փոկես նաև այդ մրգերը։ Դա էլ կա։ Դրա համար վերադառնալով ձեր ասացին, ուզում եմ ասեմ այդ բանը։ Միշտ պետք է մտածես այո, այսօր ունեցած ճգնաժամը հաղթահարելու մասին, բայց որպեսզի դու ճգնաժամից ճգնաժամ չապրես ու ամեն ճգնաժամով չշարունակես ներքև ընկնել, այն ինչ որ մեր տեղանում հիմա այս իշխանությունների օրոք, որոնք իսկապես ճգնաժամից ճգնաժամ են մեսնում, դու պետք է մտածես երկարավոր շանկետ հեռանակով ինչն է քեզ թույլ տալու ֆունդամենտալ հաղթահարելու ճգնաժամը։ Դուրս գա ճգնաժամային ընդհանրապես մտածողությունից։ Ուստի այդ իմաստով այո, պետք է մտածենք երկարաժամկետ, բայց նաև այսօր անվտանգային այս խորը ճգնաժամը հաղթահարելու իրական լծակներ գտնենք, որի մասին եթե դուք խոսենք այսօր։ Շնորհակալություն, մինչ մեզ բանախոսներին անցնելը, քանի որ նաև սկսեցինք խոսել անվտանգությունից, տեսեք, ըստ էության ստեղծվել է մի իրավիճակ, որ մենք եւ ինքն տպավորությունն է լավ վախենում ենք խոսել անվտանգությունից, հանրությունը, չգիտեմ, իշխանականները, հանրային գործիչները, այսինքն անվտանգության թեմայի մասին խոսելիս ասում ենք, ինչ կլինի կլինի, սպասենք մի հատ էլի, տեսնենք, եթե հանկարծ լավ եղավ, նոր երկարաժամկետ պլանների մասին խոսենք, այսինքն ցանկացած երկարաժամկետ ծրագրային թեմաները մենք կապում ենք նրա հետ, անվտանգության հարց տեսնենք, լավ կլինի կլինի, հետո նոր կանցնենք երկարաժամկետ թեմաներին, բայց իրականում անվտանգության հարցը կոնկրետ հարց է եւ պետք է լուծել, հակառակ դեպքում անիմաստ է դառնում ամեն ինչ։ Հիմա եթե փորձենք խոսել անկեղծ, բաց խոսելով, պետք է հասկանանք, թե ինչպես ենք լուծելու անվտանգության հարցը։ Ես գիտեմ, որ շատերը վախենում են խոսել անվտանգության վերաբերյալ այն տեսակետից, որ արդյոք մենք ինքներս կարողանալու ենք երաշխավորել մեր անվտանգությունը, թե դա պետք է անենք Ռուսաստանի եւ Իրանի հետ համագործակցության արդյունքում, որովհետեւ շատերը նաեւ վախենում են արցանագրել, որ ըստ էության այս պահին Հայաստանի Հանրապետությունում անվտանգության համակարգը կազմալուծված է։ Ինչպես եւ կամ ավելի ճիշտ, ինչպես պետք է կամ ավելի ճիշտ, ինչպես կարող ենք լուծել անվտանգության հարցը։ Բարոյս դեպքում փորձեմ սկսել պատասխանը ենթադրելով, որ յուրաքանչյուր իր տարբերակն է կարաչարկի։ Տեսեք, նախ անվտանգությունը մանան ժամանակակից աշխարհում դա կոմպլեքս խնդիր է։ Ոչ մի առանձին վերսած երկիր, մանան փոքր երկիր չի կարող միայնակ իր անվտանգության հարցերը լուծել։ Առավելևս երբ որ վտանգները գալիս են, ասենք քաշային կատեգորիայով ավելի բարձր երկրներից, ինչպիսին է ընդդեմ Թուրքիան, հա։ Եթե մենք օրինակ Ադրբեջանի դեմ միայն դեմ ալիմարինենք, մենք մեր խնդիրները ուժը կլուծենք, բայց իրականում վտանգը շատ ավելի մեծ է, մենք դա հասկանում ենք։ Ուստի բնականաբար անվտանգային համակարգի մասին մտածելուց պետք է առնվազն մի քանի կարևորագույն կոմպոնենտների մասին մտածենք։ Նա դիվանագիտական կոմպոնենտը, այսինքն ովքեր են դաշնակիցները, եւ որը շատ կարևոր է, ինչով են իրենք քեզ օժանդակում եւ ինչով ես դու իրենք օժանդակում։ Այդ դա շատ կարևոր է։ Հայաստանում անթատ կարդ խոսի, թե ենթադրենք Ռուսաստանը մեր համար լավ դաշնակից չի, Ռուսաստանը մեր համար լավ դաշնակից չի։ Իսկ մենք Ռուսաստանը համար լավ դաշնակից ենք, եկեք այդ հարցը տալ։ Միշտ պետք է մտածենք, այդ ընդհանուր անվտանգության սեղանի մենք ինչ ռեսուրս ենք դնում, ինչ ռեսուրս ենք ուրիշներից սպասում, ակնկալում է այդ մեկ։ Երկրորդը, շատ կարևոր է, որ մենք մեր անվտանգային կարողությունները իրական մեծ արագությամբ վերականգնենք, որովհետև 2020 թվականի պատերազմը, երբ մենք հիմա արդեն բոլորս մեր կաշվիրազգում ենք, իսկ մեր համար դա ակնհայտ է հենց այդ պահին,
Դա ոչ թե պարզապես ռազմական պարտություն է, դա մեր անվտանգության ընդհանուր ճարտարապետությունը ֆունդամենտալ խաթարեց։ Այսինքն այն տրամաբանությունը, որը մենք ապրել ենք մինչև մոտավորապես 30 տարի, որ մենք ունենք առաջնագիծ, ինքը պաշտպանված է, ինքը ունի մի քանի, ասենք, էշելոնացված խորություն, ճշնամին դա չի կարող ճեղքել, եթե մենք մի քիչ առաջ գա հաջորդ բնակեցում կդիմավորենք եւ այլն, այդ ամբողջ տրամաբանությունը մեկին խախտվեց, մեկին հասկացանք, որ ճշնամին տարածվել 1.5 ամսվա ընթացքում եկա մտա մեր պաշտպանական շրջանների խորքը, հա՞։ Նորից կարող ենք ասել այս իշխանությունների ապաշնորության մասին եւ այլն, բայց այդ ընդ վիճակն է, որ մենք ունենք ցավոք, հա՞։ Եվ այդ դու պետք է մտածես, ո՞նց էս դերակալություն կամ անվտանգության ճարտարապետությունը։ Օրինակ, դու կարող ես անընդհատ պահել նույն բանակը նույն տրամաբանությամբ։ Այն տրամաբանությամբ, որը բանակը կառուցվել է նախորդ 30 տարիներ, այսինքն դիրքային պաշտպանության։ Դու կարող ես մեր դիրքային պաշտպանությունը իրականացնես, թե՞ չէ։ Մեր խորը համոզման եւ դեսնակատուն է եւ առար հիմնադրամը եւ նրա շուրջը կանգնած բազմաթիվ մասնագետներ անվտանգել։ Դիրքային պաշտպանության տարբերակով մենք իրավիճակը չենք կարող դիրքերը պաշտպանել։ Այսինքն բանակի վերա ձևում վերափոխանակավորման պահանջում, որպեսզի բանակը կարողանա լրիվ նոր տրամաբանությամբ կրվի։ Պատկերացրեք, որ դիրքերը մենք ունենք, դիրքերը իրենք չեն վերանում, բայց նրանք օգտագործվում ավելի շատ որպես դիտարկման կետեր, ոչ թե պաշտպանական բնագից։ Իսկ պաշտպանությունը դուր իրականացնես ուրիշ տրամաբանությամբ, որպեսզի դա էլի մի քիչ վերացական չնչի, ես ուղղակի մի հատ իլյուստրացիա անեմ եւ արդեն խոսքս փոխանցեմ։ Տեսեք, սեպտեմբերի 13-ին 14-ին, երբ որ ռազմական գործողություններ էին, համարը ամբողջ է առաջնագծում, ճշմամին դիրքերը, օրինակ ջերմուկի հատվածում կարողացավ գրավել, որտեղ այդ դիրքերը տեղորոշված են, իրանք հստակ գիտեն դիրքը, իրա կոորդինատները, նույնիսկ ամեն զինվորի տեղը եւ խրամաբջիջը գիտեն։ Ուստի ճրգրիտ խոսման եւ կրակի միջոցով կարողանում են դիրքը չեզոքացնել, հետո մանուղել, շրջապատել եւ այլն, եւ դիրքը վերացնել։ Բայց հետո երբ նրանք եկան այդ դիրքից արդեն առաջ ջերմուկի հատի կող, տարօրինակ երբով իրաց առաջ խաղացումը ընդհակառակը արդեն զախողեց, ինչի որտեղ նրան հանդիման գնացին մեր մոբիլ խմբերը արդեն, եւ արդեն մոբիլ խմբերի դիմակայության մեջ իրենք պատասխան կրեցին։ Դրա մասին չի խոսվում առանձնապես, բայց տեսեք, նորից այդ ստացի դիրքերը իրենք հեշտությամբ, ու հեշտությամբ չէ, բայց ստացի դիրքերը կարողացան չեզոք հասնել եւ վերցնել, իսկ արդեն այդ սարահարթում տեղի ունեցած կրիմները մոբիլ խմբերի հետ դիմակայության մեջ իրենք չկարողացան ուժեղացնել, որը տեղորոշված չի ճշգրիտ խոսումը ապրելի դժվար է վարել։ Դա օրինակներից մեկն է, թե ինչպեսի բանակ ամենց պետք։ Մեզ պետք է շատ ավելի մոբիլ բանակ, շատ ավելի լավ կառավարող, լավ ինֆորմացիայով, լավ հետախուզության եւ ճշգրիտ խոսող միջոցներ։ Դա ուժ խնդիր է, որը պետք է լուծել ինչ-որ տարիներ է պահանջել, որտեղ իրանք տարիներ են արել։ Իրանք սկսել են 2010 թվականից, 12 թվականից հասել են այդ կետին, որ մենք միանգամից չենք կարող անել, տարիներ է պետք։ Բայց տարիներ է պետք բանակի համար։ Իսկ առանձին վերցած մյուս ստորաբաժանման համար, այսինքն ենթադրենք 1 վարդ կամ 1 ունարտակ պատրաստելու համար, պետք է գուցե կես տարի, 1 տարի, ուստի պետք է սկսենք դա անել, ունենան գոնե մի քանի մարդունակ միավոր, որ մեր հաջորդ անվտանգության առմիջական, ասենք, բանը սպառնալիքը կարողան չեզոք հասնել։ Իսկ աստիճանաբար ամբողջ բանակը կտանենք այդ ուղղությամբ։ Իդեպ ես ձեզ ասեմ, եւ Ադրբեջանը, եւ Թուրքիան գնում են հենց այդ համաբանության։ Օրինակ Ադրբեջանի ամբողջ բանակը չի, որ արդիականացված է, զգալի մասը իրանց բանակի էլի հին տրամաբանության մեջ է։ Երբ նրանք գալիս են մեր դիրքերը գրավում են, դրանց դեպի հին բանակի ստորաբաժանումները գալիս են դիրքերը պահելու արդեն։ Բայց գրոհը իրականացնում են այն ստորաբաժանումները, որ մոբիլ են, ունեն գիշերային տեսանելիության սարքեր, հետախուզության հետ են ներդաշնակեցված, ATS-ների հետ են ներդաշնակեցված եւ այլն։ Մեզ էլ մենք չենք կարողանալ ամբողջ բանակը դառնալ։ Բայց նորից եմ ուզում կրկնեմ եւ այդ բանը մասնագիտորեն եմ զբաղվում։ Մի քանի դեպքի ստորաբաժանում մենք կարող ենք մի տարվա մեջ տարածելնալ, եթե դա անհրաժեշտություն է։ Եթե մենք չենք ուզում անընդհատ դրսից անվտանգություն մուրանք, այլ ցույց ենք տալիս, որ մենք մեր խնդիրները, գոնե լոկալ խնդիրները կարողանում ենք լուծել, այդ դեպքում ունենալ մեր դաշնակիցները ավելի մեծ վստահություն ունենան սկսելու վերաբերյալ։